Այնպես որ հիմա, քանի որ ավետարանի ժամանակ մի շատ կարևոր իրադարձություն կա, որ ուզում եմ ձեր ուշադրության հանձնել, այն է, որ ավետարանից առաջ սարգավակը ասում է «Ալելույա օրթի»։ Ուզում եմ այս պարը սովորեք, որ շատ կարևոր է, հունական ձագում ունի, եւ որ ասում է «Ալելույա օրթի», այսինքն բոլորս ոտքի կանգնենք։ Եվ հիմա ես պիտի ասեմ «Ալելույա օրթի», որբեսի Սուրբ Ավետարանը լսենք։ Այո։ Եվ սարգավակը ասում է «Բրոսխում է», «Բրոսխում է» նշանակում է, որ լսենք միասին։ Եվ թբիրները ասում են «Ասե Աստված», այսինքն Աստված խոսում և ասում է։ Այսօրվան ավետարանը Ղուգասի 11-րդ գլուխն է, որտեղ ավետարանիչը Մարգոս գբատմ է. «Դարձյալ Երուսաղեմ գուկան և մինչ կշրջակայեր, դաջարի մեջ կահանայաբետները, թբիրները և ձերերը անորքով եգան և կհարցնեին. Ինչ իշխանությամբ գնես դուն այս բաները, և ով դվավ քեզի այդ իշխանությունը»։ Հիսուս պատասխանեց անոնց ու ասավ. «Ես ալ ձեզի պամը պիտի հարցնեմ, պատասխանեցեք ինձի, և ես ալ ձեզի պիտի պատասխանեմ, թե ինչ իշխանությամբ գնեմ ասիգա»։ Եվ Քրիստոս կհարցնե. «Հովանեսի մկրտությունը երկինքեն էր, թե մարդոցմե»։ «Պատասխանեցեք ինձի»։ Անոնք իրարու հետ կխորհրդակցեին և գսեին. «Եթե ասենք, թե երկինքեն է, պիտի ասե մեզի, ինչու ուրեմն չհավատացիք անոր»։ «Եթե ասենք, մարդոցմե էր», «Գվախնանք բազմութենեն, որովհետև ամենքն ալ գիտեն, թե Հովաննես մարգարե մներ»։ Անոնք պատասխանեցին Հիսուսին ու ասին. «Չենք գիտեր»։ Եվ Հիսուս ինքն ալ պատասխանեց անոնց ու ասավ. «Ես ալ չեմ ասեր ձեզի, թե ինչ իշխանությամբ գնեմ ասիգա»։ Ամեն։ Հրամեցեք, նստեցեք, խնդրեմ։ Ինչպես կտեսնեք, սիրելիներ, սա կարևոր հարց մներ, և այս հարցը կհետաքրքրեմ ես բոլորիս։ Հրեաները գուկան և կհարցնեն Քրիստոսին, թե դուն ինչ իշխանությամբ է, որ գնես այս բոլորը։ Բայց ինչ գներ Քրիստոս, որ զարմացուց հրեաները և եկան իրեն հարցրիցին, որ ինչ իշխանությամբ գնես։ Եթե գարտանք երեկվան ավետարանը, պիտի գտնենք, որ Քրիստոս գուկա դաջար և գտեսնե, որ հրեաները այս դաջարը վերացուցած են ինչի արևդուրի Գետրոնի։ Աղավնիներ գծախեն, լումաներ գպոխեն և վաճարադուն մի եղած է։ Եվ Քրիստոս այդ օրը գուկա և գարնե խեզարանը և բոլորին գզարնե, բոլորին թուրս կվրնդե և բոլորը կհնազանդեին իրեն։ Մեկը չէր գրնար թեմ գնալ Քրիստոսի խոսքին։ Եվ այս տեսնելով կահանայաբետները և թբիրները զարմացան, թե ասիկա ով է, ինչ է։ Դուք երևակայեցեք, հիմա մեկը թուրսենքա և մեզի բոլորիս ասե հայդենայիմ, թուրս ելեք։ Մենք միտիրեն պիտի հարցնենք, «Ախպեր ջան, դու ով ես, դուն ինչպես մեզի գսես թուրս ելենք»։ Ասի մեր դաջարն է, մեր եկեղեցին է, ով գրնա մեզի այս դաջարեն թուրս հանել։ Բայց Քրիստոս գմտնե դաջար և բոլորին թուրս կհանե և գսե կարևոր և նշանավոր խոսքը, գսե «Իմ դաջարս աղոտքի դաջար գոչված է»։ Բայց դուք անիգա ավազակներու փույնի վերածած եք։ Եվ բոլորին թուրս կվդարե, և իրենց սեղանները կտարցնե, իրենց լումաները, քեդինները գինան, աղավնե վաճառները, բոլորը թուրս, այսինքն դիտած գլակ ֆիլմը, և մոտավորապես կրնակ պատկերացնել, թե ինչ կնշանակ։ Հետևաբար, այս բոլորը լալեն վերջ է,
որ քահանայապետները այդ հրյաները իրեն գմոդենան եւ գսեն դուն ինչ իշխանությամբ գնես ասիգա ով քեզի ղրգած է դուն ով ես մեզի բացադրե եւ Քրիստոս իրենց կարևոր հարցումով հարցում մը գհարցնե ասելու ես ալ ցեզի հարցում մը պիտի հարցնեմ եթե դուք պատասխանեցիք իմ հարցումիս ես ալ ձեր հարցումին կպատասխանեմ իսկ եթե չպատասխանեցիք չեմ պատասխան եւ իրենց գսե Հովանես Մգրդիչը երկինքեներ իր քարոզությունը թե մարտոցմե Հրյաները սկսան մտածել հիմա այս դժվար հարցումին մենք ինչ պատասխանենք։ Շատ դժվար հարցում էր, որովհետև Հովանես Մգրդիչը երբ որ եկավ եւ սկսավ քարոզել Հրյաստանի մեջ, ավետարանի չգսե բոլոր մարդիկ, բոլոր հրյաները գսե քացին եւ անգե մգրդվեցան։ Ինչու՞, որովհետև հավատացին, որ Հովանեսը մարգարեմն է։ Եվ հրյաները սկսան մտածել ինչ պատասխանենք։ Եթե ասենք, որ աստուծմե էր Հովանես Մգրդիչը, պիտի ասե հավա ինչու չհավատացիք իրեն։ Իսկ եթե ասենք, որ ոչ աստուծմե չէր, անիկա մարդոցմե էր, գվախնային հրյաներեն, որովհետև բոլորը հավատացին Հովանես Մգրդիչին, Բիդիկային եւ հավանաբար քարգոցային քահանավետները ասելով որ դուք ինչպես Հովանես Մգրդիչի մասին այսպեսի բան ասեք։ Ինչ իշխանությամբ է որ դուն գնես ասիգա։ Այս հարցումը սիրելիներ շատ կարեւոր է եւ Քրիստոսի պատասխանը այս հարցումին ավելի կարեւոր է։ Շատ հաճախ երբ որ մենք ավետարանը կգարտանք, գսկսենք մտածել Լավ, Քրիստոսը ինչու իրենց հստակ չպատասխանեց։ Թող ասեր, աստուծմե։ Թող ասեր, ես Աստվածն եմ։ Թող ասեր, ես այն Մեսիան եմ, որ դուք կսպասեք, որ Աստված պիտի ղրգե։ Ինչու չպատասխանեց եւ ինչու իրենց այս կարևոր հարցումը ուղեց։ Նախ ասեմ ցեզի, որ Քրիստոս զանազան արիտներով պատասխանեց։ Շատ հաճախ իրենց սավ Ես եմ նա, ես եմ աստուծո որդին, ես եւ հայրս մեկ ենք, եւ արիտով մը, երբ որ գգարտանք Մատթեոս ավետարանի մեջ, երբ որ իրեն, երբ որ Քրիստոսին գհարցնեն եւ գսեն նույն հարցումը դետուն ինչ իշխանությամբ գնես, իրենց հետեւյալը կպատասխանե, գսե իրենց հայրս մինչեւ հիմա գործե եւ ես ալ գործեմ։ Եվ այն ժամանակ ավետարանի չգսե որ հրյաները արին զայն եւ ուզեցին լերեն վառնել, ուզեցին քարգոցել, ինչու որովհետեւ ինքը եւ հայրը հավասար չափանիշի մեջ գտնե իր հոր հետ։ Հետևաբար Քրիստոսը իր կործերը կործերն էին, որոնք գվգայեին իր ով լալը։ Ինչու համար հազարավոր մարդիկ կհավատային Բայց հրյաները չէին հավատար։ Հրյաներու քահանայապետները, պատասխանատուները, թբիրները չէին հավատար, որովհետև չեն ուզեր հավատալ։ Եվ մեկը սիրելիներ, երբ որ չուզեր հավատալ, դուն ինչ կուզես, ասե իրեն, ինքը չի հավատար։ Ինչ հրաշքալ դեսնե, չի հավատար։ Եվ անոր համար է մեր եկեղեցին կարոզի, որ մենք չսպասենք հրաշք մը դեսնել, որբեսի այդ հրաշքով հավատանք։ Եվ շատ հաճախ մենք որբես մարդ, ես ալգիշեմ մանկությանս ժամանակ, եւ որ Դբրևանկ Կուսայնեի առաջին դարիներուն, այդ բադանեկան դարիներուն, ես ինձի հարց կուղեի, լավ, Աստված կուզե մարդիկ բրգվին կամ ոչ։ Բնականաբար բոլորս ալգիտենք, որ Աստված կուզե մարդիկ բրգվին։ Եվ գսկսինք մեր այդ բադանի դարիքին մեջ Կարևոր հարցեր դալ, ասե լավ Աստուծո համար, որ ստեղծեց այս ամբողջ դիեզերքը, ստեղծեց այս մարդկությունը, այս կարգ ու կանոնը, արդյոք Աստուծո համար դժվար է, երկինքի մեջ նշան մը ցույց տա,
իր խաչը ցույց տա մեզի երկնքի մեջ, եւ ամեն մարդ պիտի տեսնե երկնքի մեջ խաչը, եւ ով որ չեր հավատար Քրիստոսին, պիտի հավատա։ Այս մարդուկ մեր վիճակին այսպես կմտածեինք, եւ ես կգարձեմ, որ այսօր նաեւ ոչ թե միայն մարդուկներ, այլև մեծահասակներ գահավադան կամ գպնդրեն այսպիսի նշանը, որ Աստված հրաշք մը գադարե, որպեսի ամեն մարդկությունը ապաշխարեն։ Բայց հավատացեք, ես ցեզի ասեմ, որ սա ճիշտ չէ մեր մտածելակերպը։ Ինչու՞ գսեմ ցեզի, երբ որ մանուկ էի, ինչու՞ գսեմ ցեզի գարկ մը մարդիկ, որովհետև Պողոս Արաքյալի խոսքերով գսե, երբ որ մանուկ էի, ես մանուկներու պես կմտածեի, բայց երբ որ ես չափահաստ դարձա, սկսա չափահաստներու պես մտածել։ Սիրելիներ, մանուկը միայն այն մանուկը չէ, որ մորը քիրգն է չի գնար խոսիլ, մտածել եւ գալել, ոչ։ Մանուկը միայն այն չէ, որ հազիվ թե այպենքի մը սորված է, հազիվ գկալե, ոչ։ Մանուկները շատ են այսօր հոգևոր կյանքի մեջ, չափահասները շատ քիչ են, բայց մանուկները շատ շատ են։ Ինչ իշխանությամբ Քրիստոս գներ ասիգա, իրենց կսե, ինձի պատասխանեցեք Հովանես Մգրդիչի մասին։ Դուք կհավատաք, որ Հովանես Մգրդիչը Աստուծո էր, Աստուծմե էր։ Դուք կհավատաք, որ Հովանես Մգրդիչը մարգարե էր։ Լավ, այդ մարգարեն ցեզի ինչ ասավ։ Եվ որ դուք ուրիշ ավետարանի մեջ կգարտանք, որ քահանայաբետները այդ հրյաներու ղրգեցին մի քանի հոգի Հովանես Մգրդիչինքով եւ իրեն հարցուցին. «Դու ես Քրիստոսը, կամ ուրիշին սպասենք»։ Ով ղրգեց քահանաները ղրգեցին, բայց ժողովուրդը չղրգեց, եւ այնադեն Հովանես Մգրդիչը իրենց կարևոր պատասխան մտավ։ Ասավ իրենց. Ան որ բիդիկա ինձ մե վերջ, որ արդեն ծեր մեջն է, այսինքն եկած է։ Եվ Հովանես Մգրդիչ ագնարգելով Քրիստոսի մասին այն ժամանակ ինչ ասավ, ասավ իրենց. Անոր գոշիկներու գաբերը նույնիսկ ես արժանի չեմ քագեմ։ Ագնարգեց Քրիստոսի մասին։ Հետևաբար դու չհավատացիք, մարգարե մներ, եկավ եւ վգայեց ցեզի, չհավատացիք։ Ես ցեզի գսեմ, որ ես եւ հայրս մեկ ենք, չհավատացիք։ Ես ցեզի գսեմ, որ հայրս կգործե եւ ես մինչեւ հիմա կգործեմ, ես եւ հայրս մեկ ենք, ես եմ Մեսիան, չեք հավատար։ Ինչ կուզեք գնեմ։ Եվ հավանաբար մենք հիմա մեր մտքի մեջ անցնի եւ ասենք, դեռ լավ հրաշք մնեիր, մեր էլի մը հարություն դայր, Էդվավ հիվանդ մը բժշկեիր, բժշկեց, գույրի մը աչքը պանայիր իրենց տող դեսնեն, էդեսան, ոչ թե գույրեր, գույրերու աչքեր բացավ, հիվանդներ բժշկեց, Ղազարոսին հարություն դվավ, Այրոսի աղջիկը, որ մեռած էր արդեն, իր հայրը եւ մայրը գուլային իրեն համար, իրենց ասավ մի լակ, միայն հավատացեք եւ աղջիկը պիտի ապրի, նորեն չհավատաց։ Հետեւաբար մենք այսօրվա դրությամբ, եթե նույն ցևով մտածենք, հավատացեք, որ եթե հրաշքներ ալ բադահին, մենք պիտի չհավատանք։ Ով որ չուզեր հավատալ, չի հավատար։ Դեսեք մեր հայ ժողովուրդը ցեզի օրինակ, մորցեք բոլոր ժողովուրդները, մորցեք բոլոր ազգերը։ Գուզեի Քրիստոսի երևի, Էջ միածինի մեջ իջավ Քրիստոսը եւ պատմությունը վկա։ Հայերը ինչ եղան, քիչ մը հավատացին, քիչ մը ուրախացան, քիչ մը ձապահարեցին, քիչ մը աղոթեցին, քիչ մը ծոմաբաություններին եւ քանի մը օրեր ետ կամ քանի մը դարիներ ետ գտեսնենք այդ հավատքը բաղեցավ ու մարեցավ։ Ուրիշ ինչ կուզեք գնել։ Աստված ամեն օր սիրելիներ հրաշքներ գործե մեր կյանքի մեջ, բայց եթե մենք չենք ուզեր տեսնել, չենք տեսնել, բայց եթե ուզենք տեսնել, գրնա Աստված իր խորհուրդները նաև մեզի ցույց տա,
եթե ուզենք տեսնել եւ եթե ուզենք հավատալ։ Այսօրվա այս հարցումը սիրելիներ, որ հրեաները գուղեն Քրիստոսին, Քրիստոս ինքը այսօր մեզի ինքը այս հարցումը կհարցնի։ Գսե մեզ մե յուրաքանչյուրին դուն ինչ գսես։ Ինչ իշխանությամբ է, որ ես կխոսիմ։ Ինչ իշխանությամբ է, որ ես կկործեմ։ Ինչ իշխանություն է, որ տարեր շարունակ 2000 տարի անցնելով հանդերձ գան մարդիկ, որոնք կպնդրեն ինձի, եւ գան մարդիկ, որոնք իմ պատկամներս, իմ ավետարանս կգարտան։ Ինչ իշխանությամբ է։ Ես չեմ գիտեր, մենք ինչ պիտի պատասխանենք իրեն։ Չեմ գիտեր, բամը գմտածեք, եթե այսօր մեզի հարցնե, ինչ իշխանություն ունիմ, դու ինչու ինձ գհետևիս, դու ինչու ինձ գլսես, դու ինչու եկեղեցի եկածես, դու ինչու գաղոտես, ես չեմ գիտեր մեզ մի յուրաքանչյուրը ինչ կրնա պատասխանել, կամ ինչ պետք է պատասխանե, կամ ինչ պիտի պատասխանե, կամ ինչպես պիտի պատասխանե։ Եվ եթե այս հարցումը հարցվի, ես անձնապես պիտի ասեմ դեր, որովհետև դու Աստված ես։ Ես անոր համար գհավատամ այդ իշխանության, որ դու իշխանություն ունիս մարդոց կյանքը փոխելու։ Դեր դու Աստված ես, եւ քու խոնարհությամբդ, քու մարդեղությամբդ դու գրցար մեզ քեզի որդեգիր դարձնել։ Մենք քու որդիներդ ենք։ Դուն մեզի ընդրեցիր, որ մենք քու որդիներդ ըլանք։ Եվ որդիմը իր զավակեն չի գրնար հրաժարիլ։ Եվ մենք գհավատանք եւ վստահ ենք, որ դուն որբես այս դիեզերքի արարիչը եւ որբես հայրը մարդկության, դուն ամեն վարգյան մեզի հետ ես։ Գինանք փորձություններու մեջ, քիչմը գհերանանք, քիչմը գցավինք, քիչմը աշխարի հոգերը մեզի գառնեն եւ քեզմե հերու գդանեն, բայց վերջավորության մենք մեզի անգամը եւս կգտնենք քու ներգայությանդ արջեւ, որովհետեւ մենք որբես գուզավակները ուրիշ ոչ մեկտեղ չունինք երթալու։ Մեր բոլոր ցավերուն մեջ, մեր վիշտերուն մեջ, մեր սուքի եւ դրդմության մեջ, մեր ուրախության մեջ, մեր երջանկության մեջ միայն դու ես, որ գրնաս մեզի լսել։ Միայն դու ես, որ գրնաս ընդունիլ մեզի այնպես, ինչպես որ մենք ենք։ Ամեն մարդ մեզի չընդունիր։ Ամեն մարդ չընդունիր հիվանդին։ Ամեն մարդ չընդունիր դգարին։ Ամեն մարդ չընդունիր աղքատին եւ դնանգին։ Ամեն մարդ չընդունիր որպին։ Մարդիկ միայն գտնունին այնպիսի միջավայր, այնպիսի մարդիկ, որոնք քեղեցիկ են արդակինով, կրավատները գաբած են, իրենց քրբանները լեցուն են, մարդիկ գտնունին այնպիսիներ, նայած թե իրենք ինչ ինքնաշարժով են, նայած թե իրենք ինչքան իմաստություն ունին, նայած թե իրենք ինչ լեզուներ գխոսին, նայած թե իրենք ինչ դիպլոմներ ունին, բայց դեր դուն մարդուն գնդունիս այնպես, ինչպես որ է։ Դուն այսօր բազուկներդ բացած գսես. եկեք ինձի բոլոր հոգնած եւ ծանրաբեռնվածներ, եւ ես ձեզի հանգիստ պիտի դամ։ Հետևաբար իմ պատասխանս Քրիստոսի այս հարցումին, թե ինչ իշխանությամբ ես գնեմ ասիգա, դուք ինչու գհավատաք ինձի, դուք ինչու գհետևիք ինձի, որովհետև դեր այդ հանգիստը, որ դուն խոստացար դալ մարդուն, այդ հանգիստը միայն մենք քուքովդ կգտնենք։ Մարդիկ այս ճշմարտությունը չեն գիրեր, մարդիկ հերացած են, բայց պիտի կա ժամանակ, եւ Աստված դա, որ մարդիկ իրենց ուրախության մեջ իմանան, իրենց ուրախության մեջ գտնեն Աստծո ներկայությունը, եւ ջանչնան Աստված, եւ հաշտվին Աստծո հետ։
Գիտեք մեր հարցը ինչ է մենք որպես քրիստոնյաներ, որպես հայեր մասնավորապես։ Մենք Աստուծո հետ հաշտ չենք։ Արաքյալը ինչ գսե Պողոսը, գսե հաշտվեցեք Աստուծո հետ։ Ես շատ հաճախ մարդիկ այս համարի մասին ես նաև մտածած եմ, որ ինչու ով կա նեղված Աստուծո մեջ։ Այո, շատ մարդիկ կան, որոնք նեղացած են Աստուծո մեջ, հաշտ չեն Աստուծո հետ։ Եվ ապացույցը ինչ է։ Ապացույցը այն է, որ մարդը, երբ որ Աստված չի պնդրեր, ուրեմն հաշտ չէ Աստուծո հետ։ Մարդը, երբ որ իր հորը չայցելեր, իր հորը մասին չի հարցներ, իր մորը անդեսած է, նետած է, անիկա կնշանակի, որ մորը հետ խրովությունը ունի, հորը հետ խրովությունը ունի, հաշտ վիճակը չի գա։ Եվ անու համար արաքյալը գսե, հաշտվեցեք Աստուծո հետ։ Դեր, բայց մենք քեզի հետ ինչպես հաշտվինք մեկը գրնա արցնել։ Այդ կան դժվարություններու, այդ կան նեղություններու մեջ, այդ կան պատերազմներու մեջ, մեր երկիրները լքեցինք անարդարություններու պատճառով, պատերազմներու պատճառով եւ այլն։ Մենք քեզի հետ ինչպես հաշտ ապրինք։ Այն ժամանակ, եւ որ մենք քեզի պետք ունեինք, դուն չգայիր։ Թույլ դվիր, որ պատերազմները և մարդկային չարությունները մեզ հերացնեն մեր արմատներեն, բայց գմորնանք ճշմարտության երկրորդ երեսը, գմորնանք, որ հակառակ այդ պատերազմները և անարդարությունները մենք քիչերեն ենք, որ գրցանք հասնել այստեղ, քիչերեն ենք, որ գրցանք հասնել Եվրոպա, քիչերեն ենք, որ Աստված այդ ճամփան մեր առջև բացավ, և մենք մեր գյանքերը պրգեցինք և մեր զավակներու գյանքերը պրգեցինք և եկանք այստեղ խաղաղ գյանք մգաբրինք լավակույն պայմաններու մեջ։ Ինչ կան մարդիկ, պատերազմներեն պախան մեր սուրի հայեր լավ գիտեն, պատերազմներեն պախան քեդեր ու ձովեր անցան և քեդերու ու ձովերու մեջ խեղդվեցան և չգրցան գես ճամպան շարունակել և հասնել այստեղ։ Ինչ կան մարդիկ, բախստական որպես, որոշ մարդոց իրենց գումարները և իրենց դրամները դվին, և այդ դրամներն ալգործվեցան, և այրեցին իրենց, և սպանեցին իրենց, և չգրցան դեղ հասնել։ Բայց ինչու թուն, ինչու ես հասանք, որովհետև Աստված մեզի հետ էր, որովհետև Աստված մեզի հետ հաշտ էր, և այսօր Աստված կբահանչե, որ մենք հաշտ լանք իրարու հետ։ Այսօրվան հարցումը, սիրելիներ, ես կուզեմ քիչ մի երկար խոսեցակիդեմ, բայց վստահ եմ, որ համբերությամբ կլսեք։ Այսօրվա հարցումը, որ Քրիստոս կհարցնե, ես ինչ իշխանություն ունիմ քու վրաց, տուն ինձի ինչպես կընդունիս, քու Աստվածդ, քու փրկիչդ, եթե այդպես է, եգուր կու ուխտդ ինձի հետ նորոք է։ Այս աշխարի մեջ ապրիլը այսօր, որպես քրիստոնյա, թյուրում փանչ է, շատ դժվար է, բայց այդ դժվարության մեջ է, որ մենք գրնանք պնդրել մեր հանգիստ։ Թող Տիրոջ սերը և խաղաղությունը մեզի բոլորիս հետ լա, թող Աստված այսօր հայտնե մեզ մեր յուրաքանչյուրին իր գամքը և հայտնե, թե ինքը մեզ մեր ինչ կուզե, և մենք մտածենք, թե մենք Աստուծո մեր ինչ կուզենք։ Աստուծո մեզ մեր պահանջածը մեկ բան է, հաշտ ապրինք իր հետ և ընդունինք զինք որպես բրգիչը մեր գյանքին։ Մեր ուզած Աստուծո մեջ ինչ է, շատ, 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 դեր ասի գուզեմ, անի գուզեմ, անի գուզեմ, անի, գրնանք հիմա, եթե խոսինք մեր ուզածներում ասին, գրնանք ժամեր և ժամեր մտածել, բայց ամենե կարևորը, որ մարդը պետք է մտածե, թե ես Աստուծո մեջ ինչ կուզեմ, ես Աստուծո մեջ կուզեմ միայն իր օրհնությունը, որովհետև այն մարդուն, որ Աստված օրհնած է, այն մարդուն այլևս ոչ մեկ բան գարիք չկա,
Այն մարդուն, որ Աստված օրհնած է, Աստված իրեն պիտի չլքե։ Այն ժողովուրդին, որ Աստված օրհնած է, այդ ժողովուրդը գյանքին մեջ պիտի չհեռանա Աստծուց մեջ։ Գուքան պատերազմներ գերտան, գուքան դժվարություններ գերտան, բայց այդ ժողովուրդը գմնա, եւ պաստը գուզեք որպես ժողովուրդ, լսեք մենք հայերս։ Հիմա միսեք այսօր, ճիշտ է, հայերը այսօր մեծ մասը անհավատացյալ է, ճշմարիտ խոսինք, մեծ մասը Աստծուց մեջ հերացած է, եկեղեցին հերացած է, բայց հայը գա, գա, այս ժողովուրդը գա, գա, Հայաստանը գա, գա, այս բոլորը, ինչու, որովհետև Աստված օրհնած է մեզի, մեզ մեջ ավելի մեծ ժողովուրդներ, մեզ մեջ ավելի մեծ գայստություններ, որոնք կային պատմության ընթացքում, այդ բոլորը անհետացան եւ անցան պատմության մեջ։ Մենք մեզի կհարցնենք, հավա մենք ինչպես դոգացինք։ Մենք բուրմը հայ ենք, բուրմը 7 միլիոն, 10 միլիոն աշխարհի մեջ չգանք։ Հակառակ այս կան չարտերու, այդ կան դժվարություններու, բայց մենք մնացինք, ինչու կգարձենք։ Մեր հմուտության պատճառով, մեր խելացի լալու պատճառով, մեր թավաճանություններու պատճառով։ Չէ, որովհետև Աստված գուզե, որ այս ժողովուրդը մնա։ Թող Տերը օրհնե մեր ժողովուրդը, մեր ազգը եւ մեր երկիրը այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Այժմ խոստովանանք, պիտի գադարենք, որ մեզ ցեզ պիտի հրավիրենք հաղորդության։